Այսինքն շատ մեծ գործեր արդեն արվել, շատ բաներ կա ասելու, բայց ես կփորձեմ մի փոքր այն ամենակարևորագույնները ձեր հետ կիսվեմ, որ հասկանաք թե ինչ է, ինչո՞ց է, թե ինչ է արվելու։ Ուրեմն Ժորժ ջան, ունիկալ օրգանիզացիայի բացատրեցի, որ այսպիսի կազմակերպություն դեռ չի եղել, չի եղել, որովհետև բոլորը լինելու է թափանցիկ եվրոպայի ստանդարտներով, եւ նույնիսկ Հայաստան, երբ պրոյեկտը հասնում է Հայաստան, ասենք ինչ որ ընդեղ բանը արվում, լինելու է եվրոպայի ստանդարտներով։ Այսինքն ստուգվելու է մեր կողմից, ղեկավարության կողմից այնտեղ, ստուգվելու է թե ոնց է գնում, որտեղ է գնում, ստուգվելու է նախորոք, ստուգվելու է պրոյեկտի ժամանակ եւ ստուգվելու է դրանից հետո։ Եվ մարդիկ, որոնք ստուգելու են, լինելու են Եվրոպայից։ Ինչու՞ չէ, Ամերիկայից, Ռուսաստանից, բայց հիմնականում սա արվելու է Եվրոպայից։ Եվ պրոյեկտների հիմքում, բարեկեցիկ Հայաստանի հիմքում համար առաջինը դա աշխատատեղերի շատանալն է եւ բացելն է, եւ հենց այդ առաջի կետում, հենց այդ եվրոպական ստանդարտները մտնում են այդ բեմահարթակ, որ ցանկացած աշխատատեղ, որը գոյություն կունենա Հայաստանում մեր կողմից աջակցած, նա լինելու է եվրոպական աշխատատեղ։ Իսկ եվրոպական ասելով, ի նկատի չունենք, որ ամեն մեկին ասենք $20,000 փող են տալու ամսական, հարցը դրանում չի, մարդիկ կստանան բարեկեցիկ աշխատավարձ, բայց ամենակարևորը մարդիկ ստանալու են կոնտրակտ, մարդիկ ստանալու են կոնտրակտի մեջ գրված ազատ օրերը, մարդիկ ստանալու են այն բաները, որը Եվրոպայում արդեն ոչ թե privilege, ոչ թե ասենք ավելորդ ինչ-որ բան է, որ պետք է ունենաս, այլ հասարակ ինչ-որ բան, որը ունեն բոլոր աշխատողները։ Ինչ վերաբերվում է աշխատատեղերին եւ աշխատատերերին, այո, աշխատատերերը եւ նրանք, որ ուզում են ինվեստ անել Հայաստանում, նրանք շատ մեծ տեղ ունեն մեր օրգանիզացիայի մեջ, ուղղակի պայմանն այն է, որ աշխատատեղերը լինելու են եվրոպական ստանդարտներով։ Դա շատ կարեւոր է, Ժորժ ջան։ Հասկանում եք, դա շատ իսկապես կարեւոր է։ Մեր կազմակերպության համար իմաստ չունի Հայաստանում աշխատատեղ բացել, եթե աշխատողները աշխատելու են ոչ եվրոպական ստանդարտների, ասեն գալու է աշխատի, հետո իրան ասեն է չայվոյը կոննա գնա կամ կոնտրակտ չլինի, դա մեզ պետք չի, դա կա արդեն Հայաստանում ու մենք համաձայն չենք դրան, հասկանում եք։ Ժորժ ջան, աշխատատեղեր, համար 1, աշխատատեղերի համար պարտավ պետքա, ինչա պետքա աշխատանք, իսկ դա հիմնականում արվում է աշխատատերերի, ինվեստորների կողմից։ Տեսեք, մենք Եվրոպայում, Ամերիկայում եւ նույնիսկ Ռուսաստանում ունենք շատ մարդիկ, որոնք ցանկություն ունեն եւ ունեցել են եւ փորձել են, որ աշխատատեղեր ստեղծեն Հայաստանում, ասենք բիզնես դնեն, ոչ թե նրանց միտքը նայա, որ մարդկանց աշխատան կան, այլ մարդիկ ուզում են բիզնես անեն, ասեն գումարը տանեն, այնտեղ ինչ-որ մի հատ բան բացեն ու ասեն գործ անեն։ Միջև Թավիշը շատ մարդիկ փորձել են, ոմանց հետ էլի ես խոսացել եմ, դա չի ստացվել, որովհետև երկրում եղել է ոնց մեղմ ասեմ կատարյալ ընտերություն, ասենք մարդը մեր մոտից, ես ճանաչում եմ, ծաղիկ է տարել Հայաստան, որ էքսպորտ անի, ծաղիկը սահմանում կանգնացրել են, իմանալով հանդերձ, որ կփչանա, ու միտումն ավոր այնքան են պահել, փչացել է, վերջում էլ ասել են դու չգիտես ով է այս բիզնեսի, ով իրավունք ունի բերի, դու ինչ ո՞նց ես սենց կարող անես, հասկանում եք։ Դե մենք բոլորս գիտենք, բանանը կարող էր ինչ-որ մի հատ անձ բերել, ես ինչ էի, դա հիմա չկա բարեբախտաբար, բայց շատ մարդիկ արդեն ընկճվել են, փորձել են, գումարներ են կորցրել, բան եւ չեն հավատում սիստեմին միջև դեռևս։ Բայց ես որոշ մարդկանց հետ խոսացել եմ եւ նրանք պատրաստակամություն ունեն, որ այո, ինվեստ անեն Հայաստանում, գործ աշխատատեղեր բացեն եւ համաձայն են, այո, ինչու ոչ,
որ եվրոպական ստանդարտներով մարդկանց աշխատանք տրամադրեն։ Հիմա Ժորժ ջան, ես այս պատմությունը կարամ շատ երկար sense անեմ, բայց արեք մի հատ հիմա նայենք մեր կայքին եւ հետո կգնանք պրոյեկտներին։ Մենք գլխավոր 7 պրոյեկտներն են, որը մեկը մեկի հետ ուղակի կապված են, եւ բոլորի հիմքում համարյա բոլորի հիմքում դա աշխատատեղերի միտքն է եւ իհարկե ապահովության երկրի հետ ապահով մասնիկի մասին է խոսքը։ Հիմա Ժորժ ջան, բերեք ես ես կամերան թեքեմ եւ մեր վեբսայթով կարող ենք նայել իմիջայլոց վեբսայթը, կայքի անունը www.imyerkir.com .com իմ երկիր Հայաստանն է իհարկե, եւ ես իմ ընկերների հետ երբ հրաժեշտ եմ տալի եւ ինձ հարցնում են ուր ես գնում, երբ ես գնում եմ իմ երկրի գործեր անելու, ասում եմ ես գնում եմ իմ երկիր, եւ նրանք հասկանում են, որ իհարկե այս օրգանիզացիայի մասին է խոսքը։ imyerkir.com դա կայքն է, հիմա բերեք միասին մի հատ նայենք, կտեսնեք թե ինչպիսի կազմվածքն ունի։ Իվարքյան Ժորժ, այս կամերա թեքեմ, ահա եւ վեբսայթը, եթե լավ տեսնում եք Ժորժ ջան, սա մեր առաջի հենց edge-ն է, տեսնում եք բարեկեցի կյանք անհոգ ապագա կազմակերպության հիմքում դրված է այդ բարեկեցի կյանքի կարևորությունը եւ Հայաստանում ստեղծելու այդ հնարավորությունը։ Միանգամից վերևում տեսնում եք այս մասում Help Armenia, Հայաստանի օգնության մասով է գրված եւ հաշվի համար։ Սա IBAN հաշվի համար է Ժորժ ջան, որը Եվրոպայում բոլոր եվրոպական երկրներում աշխատում է Swift համարով, BIC համարով, այսինքն բանկային հաշվից կարող եք շատ հանգիստ աջակցել ցանկության դեպքում եւ օգնել օրգանիզացիային, որ օգնենք Հայաստանին։ Սրա մասին մի քիչ հետո ավելի շատ կբացատրեմ, հիմա բերեք մի հատ առաջ անցնենք վեբսայթում մեր մասին, թեթև գրված է թե ինչ ենք մենք մեզնից ներկայացնում եւ ինչ ենք անելու գործունեությունը, եւ հաջորդ մասը պրոյեկտների մասին է։ Ինչպես ասացի, 7 հատ տարբեր պրոյեկտ, հիմա կխոսանք դրա մասին։ Մենք ունենք իհարկե մեր իդեալները, մեր մտածելակերպը Հայաստանի մասին եւ Հայաստանի այդ բարեկեցի կյանքի մասին, դա անգլերենով էստեղ ասվում է vision, իմիջայլոց լեզուները, տարբեր լեզուներ ավելացվելու են կայքին, եւ ռուսերեն, եւ հայերեն, եւ հոլանդերեն, ինչ որ սա միայն սկիզբն է։ Events դա մեր կազմակերպելու այդ պրոյեկտներն է, այսինքն տոները, բաները, որը լինելու է հիմնականում Եվրոպայում եւ Հայաստանում իհարկե։ Մեր հետ կապի մեջ կարող եք ստեղծեք, կապի մեջ լինեք իհարկե imyerkirhayastan@gmail.com հասցեով, եւ վերջում նույնպես տեսնում ենք, որ կամպանիայի տվյալներն են տված հաշվի համարը։ Իմիջայլոց ասեմ, որ մեր կառույցը նա շուտով կունենա ambi status, ambi status հոլանդիայի հայերը դրանք հասկանում են, իսկ մնացած հայերը, որոնք հոլանդերեն չգիտեն